Բարև ձեզ, հարգելի մասնակիցներ, այսօր հավաքվել ենք քննարկելու Մաքս Վեբերի «Բողոքական էթիկան և կապիտալիզմի ոգին» աշխատանքը, գիրքը։ Բանախոսն է Վահրամ Սողոմոնյանը, քաղաքագետ, քաղաքական դիսկուրսի խմբագրակազմի անդամ։ Նախքան գրքին անդրադառնալը, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին, Գալուստ Գյուլբենկյան հիմնարկությանը, որի աջակցությամբ իրականացվում է ծրագիրը, Միրզոյան գրադարանին այս հարթակը տրամադրելու համար և Ալիք Մեդիա Հայաստանին հանդիպումները տեսանկարահանելու և հետագայում տեսանյութեր պատրաստելու համար։ Այսօր խոսելու ենք մի գրքի մասին, որը մեծ ազդեցություն է ունեցել ընդհանրապես հումանիտար մտքի վրա և թե սոցիոլոգիայի, թե տնտեսագիտական մտքի, թե նաև քաղաքագիտության ու շատ այլ բնագավառների վրա։ Մաքս Վեբերը հայտնի է որպես սոցիոլոգիայի հայրերից մեկը, նրա անունը նշվում է թիվս Դյուրքեյմի, Մարքսի։ Վեբերը մեծ ազդեցություն է ունեցել սոցիոլոգիական տեսության զարգացման վրա, մի շարք կարևոր հասկացություններ է սահմանել, մեկնաբանել, որոնք մինչ օրս էլ օգտագործվում են, դրանցից մեկը օրինակ սոցիալական գործողությունն է, նկարագրել է սոցիալական գործողության 4 տեսակ, որոնց մասին միգուցե այսօր նաև կխոսենք, և շատ այլ հասկացություններ ու տեսություններ, որոնք հենց իր անմիջական ազդեցությամբ են զարգացում ապրել։ Վահրամ Սողոմոնյանը գրքի թարգմանիչն է, այս նաև հետաքրքիր փորձ է, որ հասկանանք, թե նաև թարգմանության ընթացքում ինչ խնդիրներ կան, որովհետև դա նույնպես շատ կարևոր ու հետաքրքիր մի թեմա է, թե ինչպես ենք տարբեր հասկացություններ մենք թարգմանում հայերեն։ Թարգմանությունը սկսվեց 2014 թվականին, թվում էր, թե ծավալը փոքր է և կարելի է շուտ ավարտել, բայց շատ արագ հանդիպեցինք բավականին խրթին տերմիրաբանության այս դասը այս գրքի մեջ, և թարգմանությունը տևեց փաստորեն 4-5 տարի, և ավարտին հասավ միայն 2019 թվականին, տպագրվեց 2019 թվականին։ Այստեղ գլխավոր հարցադրումը, որ կատարում է հեղինակը, լուսավորության, այդ եկած ռացիոնալիզմի և բողոքականության այդ ալիքի, և դրա տարբեր դրսևորումների, այսպես կոչված հարանվանությունների, անվանում են նաև աղանդներ, դրանց ազդեցությունն է կամ կապն է տնտեսական վարքագծի հետ։ Այսինքն, այն ինչն էր, որ փոխվեց և կապիտալիզմի այդ հեղափոխական շարժման համար դարձավ մշակութային հենք։ Առաջին հարցը, որ նա տալիս է, թե ինչու հենց արևմուտքում ձևավորվեց գիտության այն ձևը, այդ կարգավորված սիստեմատիկ, ուրեմն խիստ կառուցված ունեցող գիտության տարբեր դրսևորումները և ոչ թե այլ մշակույթներում։ Իհարկե շատ բաներ միգուցե նաև պետք է քննադատորեն նայել, որտեվ ինքն էլ է գրքում ասում, որ սա քննարկման ենթակա է այս հարցը, այնպես չի, որ սա միանշանակ կարելի է այսպես համարել, բայց այդ կարմիր թելով ամբողջ գրքով անցնում է այդ գիծը, ինքը ամենտեղ հիմքեր է փնտրում, հիմնավորումներ է փնտրում, որ կապիտալիզմը հենց բողոքականության արդյունքում է ձևավորվել իր այդ տեսքով։ Ինձ ամենասկզբում ասում է, միայն արևմուտքում գոյություն ունի գիտություն զարգացման այնպիսի փուլում, որը մեր կողմից համարվում է վավերական։ Իհարկե էմպիրիկ գիտելիքներ, աշխարհի և կյանքի հիմնախնդիրների մասին մտորումներ եղել են նաև այլ մշակույթներում։ Հայացք նետելով դավանանքային խառը պատկեր ունեցող երկրում առկա մասնագիտությունների վիճակագրությանը, աչքի ընկնող հաճախակիությամբ ի հայտ է գալիս մի երևույթ, որը բազմիցս քննարկվել է կաթոլիկ մամուլում և գրականության մեջ։
Ինչպես նաև Գերմանիայի կաթոլիկների համաժողովների ժամանակ, այն է կապիտալի սեփականության եւ ձեռնարկատիրության, ինչպես նաև աշխատավորության վերին ուսյալ շերտերի, հատկապես ժամանակակից ընկերություններում աշխատող բարձրակարգ տեխնիկական եւ առևտրական անձնակազմի առավելապես բողոքական բնույթը։ Այսինքն նա համարում է, որ որոշակիորեն բողոքական ուրեմն շրջաններում է տիպիկ այն մասնագիտական զարգացումը, տնտեսաձևերի ձեռնարկության ստեղծման, շահույթի հետապնդման այդ մշակույթը, որը ինքը նկարագրում է եւ հենց դրանում է տեսնում այդ յուրահատուկ կապիտալիստական ոգու արտահայտությունը։ Ինչպես է նա կապում ուրեմն կրոնի հետ, հա, այդ յուրահատուկ վարքականոնը։ Այստեղ բողոքականների մոտ կա այդ նախասահմանված դիրքի, հա, կոչման գաղափարը եւ գերմաներենում մասնագիտություն բառը Berufung կոչվում է, նշանակում է կոչում։ Եվ այդ նախասահմանված դիրքը, որ ենթադրվում է, որ յուրաքանչյուր մարդ ունի ամենա օպտիմալ, այսինքն լավագույն մասնագիտությունը, որի համար նա ուրեմն նախա անխորոշված է նրա ճակատագիրը նաև, եւ մարդու խնդիրն է, որ նա գտնի այդ մասնագիտությունը եւ այդ մասնագիտության այդ կոչման մեջ կարողանա ինքնադրսևորվել, եւ կարևոր էլեմենտներից մեկը այս ամեն ինչի մեջ բողոքականությանը հատուկ դա ճգնավորությունն է։ Եվ այստեղ նա բերում է եւ կապում է աշխարհիկ ճգնավորության հետ, որ այդ ասկետիզմը, որ մարդիկ ճգնավորական կյանք էին վարում, հետագայում դարձավ տնտեսական գործունեության մոտեցումներից, գլխավոր սկզբունքներից մեկը, այսինքն զսպված կյանք վարել, ոչ թե ցոփ ու շվայտ, այլ կառավարել այդ միջոցները, դրանք ավելացնել եւ ծառայեցնել քո նախասահմանված կոչմանը։ Ուստեղ մի շատ հետաքրքիր մեջբերում կա, որ ես կուզենայի դա բերել։ Այստեղ ինչպես ասում, ուրեմն քրիստոնեական ճգնավորությունը, որը սկզբում ձգտում էր փախուստի դիմել աշխարհիկ կյանքից դեպի միանձնություն, այժմ արդեն վանքերի ներսից եկեղեցական տիրապետություն էր հաստատել այն աշխարհի նկատմամբ, որից հրաժարվել էր։ Սակայն մյուս կողմից այն չէր հավակնում աշխարհիկ առօրյայից խլել դրա անմիջական հատկանիշները։ Այժմ այն դուրս էր եկել կյանքի շուկա, իր հետևից փակել էր վանքի դռներն ու սկսել էր առօրյա աշխարհիկ կյանքը լցնել սեփական մեթոդաբանությամբ, այն վերածելով ռացիոնալ կյանքի աշխարհի ներսում, բայց ոչ այս աշխարհից կամ այս աշխարհի համար։ Զուսպ կյանք վարելու այդ մեթոդը հետո դուրս է գալիս որպես կրոնի ելի բաղկացուցիչ մաս ու դառնում է արդեն տնտեսական կյանքի բաղկացուցիչ մաս։ Առաջաբանում նաև մեջբերել եմ Լեոից Խոջայական կապիտալից մի հատված, որը կարող է քննարկման համար լավ առիթ տալ, եւ հետաքրքիր է ինչու օրինակ հայկական կապիտալը այդ զարգացումը չունեցավ իր ժառանգականության եւ երկարատև, հա, տնտեսական արդյունքի ձևավորման տեսանկյունից։ Օրինակ, այստեղ Լեոն ունի այսպիսի ձևակերպում, ուրեմն Խոջայական կապիտալում, ինչ բացատրություն էլ, սակայն եթե կարողանանք գտնել այս ասիական բնորոշ
կապիտալիստական տեսարանի առիթով փաստը կմնա փաստ եւ այդ կլինի այն, որ Ասիան եւ Եվրոպան ոտքի տակ տված խոջայական կապիտալը միայն կծծի հավաքող եւ դիզողեր, լոգ դեղին ոսկու տեսքով կերակրվող, առանց այլ տեսակ ձգտումների ու սպասելիքների։ Այսպիսի իրականություն էր դարբնել ու անշարժացրել Արաքսյան միջավայրը։ Եվ որպեսզի խոջայական կապիտալը դուրս գար իր կծիության, կարելի ասել տնանկության խեղթարանից, պետք կլիներ հանել նրան այդ միջավայրից։ Ինչով է տարբերվում կապիտալիզմը արևմուտքում այլ վայրերում ձևավորված կապիտալիզմից։ Վեբերն էլ է նշում, որ կապիտալիզմը միայն արևմուտքին բնորոշ մի բան չէ, վերում է Չինաստանի օրինակը, նույնիսկ Եգիպտոսի, Բաբելոնի, ավելի հնագույն երկրների քաղաքակրթությունների օրինակը, եւ ասում է, որ գլխավոր տարբերությունը ի վերջո ռացիոնալության մեջ է։ Այս երկրներում նույնպես եղել են կապիտալիստական հարաբերություններ, առանձին դրսևորումներ, բայց դրանք ըստ Վեբերի երկու հիմնական հատկանիշով են տարբերվում արևմտյան կապիտալիզմից։ Մեկը դրանց սպեկուլյատիվ բնույթն է, եւ նաեւ այդ բառն է օգտագործում, ասում ես, ձեռնարկա տերերը Ասիայում օրինակ նրանցի շատերը արկածախնդիրներ էին։ Այսինքն նրանց կապիտալիստական ձեռնարկումները հաճախ ոչ թե հիմնված էին ռացիոնալ հաշվարկի վրա, այլ ունեին արկածախնդրային բնույթ, սպեկուլյատիվ բնույթ։ Օրինակ, բախտը փորձելու մտադրությամբ էին հաճախ առաջնորդվում, եւ մյուսը այդ նաեւ բռնի ձեռքբերումներն են, երբ որ թալանի կամ այլ ձևով կարողանում են որոշակի սեփականություն ունենալ, այսինքն ուղղակի որոշ շրջանակներից խլել այդ հարստությունը, սեփականությունը եւ այլն։ Եվ այստեղ էլ հենց տարբերությունն է արևմտյան բնույթի կապիտալիզմի, երբ որ Վեբերը սահմանում կամ մեկնաբանում է կապիտալիզմը խաղաղ փոխանակման միջոցով շահույթի ձգտումն է։ Այստեղ կարևոր է փոխանակման խնդիրը, ռացիոնալությունը եւ խաղաղ բնույթը, այսինքն ոչ բռնի բնույթ կրելը։ Երբ որ միտեղ կա արդեն բռնի բնույթ, կա սպեկուլյատիվ բնույթ, դա էլի կապիտալիստական է, բայց ոչ ռացիոնալ, եւ այս հետազոտության համար հետաքրքրություն չներկայացնող։ Բացի երաժշտությունից, ինչի մասին նաև Վահրամը խոսեց, բերում է նաև տպագրական գործի օրինակ, ասում է, օրինակ Չինաստանում նույնպես կար տպագրություն, բայց միայն արևմուտքում է, որ տպագրությունը դարձավ համակարգված, կանոնավոր, բնույթ կրող մի գործունեություն, ձևավորվեց մամուլ, ձևավորվեցին ամսագրեր, որոնք իրենց հերթին ազդում էին հասարակական կյանքի մտքի վրա, ինչը այլ վայրերում մենք չենք տեսել։ Եվ այս բնագավառները շատ են, այլ օրինակներ էլ է բերում, գիտությունը, որը կարելի Չինաստանում էլ, Հնդկաստանում էլ, հատկապես Հնդկաստան, որտեղ մաթեմատիկան էր ուժեղ, բայց էլի արևմուտքում գիտությունը տարբերվում էր իր ռացիոնալ բնույթով, այսինքն հիմնավորված հաշվարկներով եւ իր ռացիոնալ հիմքով։ Ինչի հիման վրա է նաեւ զարգացել կապիտալիստական հասարակարգը, երկու հիմնական բան է Վեբերը նշում, մեկը տնտեսության առանձնացումն է, ձեռնարկության առանձնացումն է տնային տնտեսությունից, եւ մյուսը ռացիոնալ հաշվապահական հաշվառումը, որը էլի կապում է հաշվարկի հետ, այսինքն ավանդական բնույթի կապիտալիստական ձեռնարկություններում հաշվարկներ հաճախ չեն կատարվում, սովորույթի ավանդույթի հիմքով էին որոշումները հաճախ կայացվում, եւ ոչ թե 4 ճշգրիտ հաշվարկի հիման վրա։ Սա էլի այս կարևոր տարբերություններից մեկն է։ 1895 թվականին Բադենի բնակչության 37% ողոքական էին, 61% կաթոլիկ, 1.5% հրեա։ Վարժարաններում 43% էր ողոքական, միջնակարգ վարժարաններում 69%, ավագ դպրոցներում 49%։ Եվ միջինը, եթե նայենք, բոլոր տարբեր տեսակի կրթական այս մակարդակների եւ դպրոցների, տեսնում ենք, որ բողոքականները էականորեն իրենց
ուրեմն տոկոսի համեմատ շատ ավելի մեծ կշիռ ունեն։ Օրինակ միջինում 48%-ը բողոքականներ են սովորողների, միջտեր բողոքականների կշիռը ընդհանուրի մեջ 37% էր։ Կաթոլիկները 61% էին ընդհանուրի մեջ, բայց սովորողների շրջանում ընդամենը 42%։ Եվ հրեաների կշիռն է հետաքրքիր 1.5% բնակչության մեջ և 10% սովորողների շրջանում։ Բերում են նաև այլ թվեր, կենսաթոշակային իրենց այդ դրամագլուխ է, այսպես ասած, գոյացած, նույնպես բողոքականների մոտ, բավականին մոտ կրկնակի բարձր է, քան կաթոլիկների մոտ, իսկ հրեաների մոտ 8 անգամ ավելի բարձր է, քան կաթոլիկների մոտ։ Վեբերը նշում է, որ միշտ չէ, որ դավանանքային պատկանելությունն է նախորդել այս ամեն ինչին, հաճախ նաև հակառակն է, հակառակ էֆեկտն է ունեցել, երբ որ քաղաքների հարուստ բնակչությունը արդեն թեքվում էր դեպի բողոքականություն, այսինքն կապը միայն միակողմանի չէ, որ բողոքականությունն է պարտադիր բերում բարեկեցության կամ սեփականության կուտակման, նաև հակառակը, ընտանիքները, որոնք բարեկեցիկ են, իրենց երեխաների կրթության համար կարողանում են ավելի շատ փող ծախսել, ավելի հարուստ են, աստիճանաբար թեքվում են դեպի բողոքականություն, հատկապես 16-րդ դարում, այսինքն նաև հակառակ ընթացքը նույնպես տեղ ունի։ Կապիտալիզմի ոգու մասին, որովհետև այս հասկացությունը առանցքային մի հասկացություն է, Վեբերն էլ է նշում, որ այս հասկացությունը հենց սկզբից մեկնաբանելը, սահմանելը շատ դժվար կլինի, ընթացքում մենք աշխատության ընթացքում քննարկելով կհասկանանք, թե ինչ ենք սրատակ հասկանում, և կապիտալիզմի ոգու ավելի լավ բացատրելու համար բերում է Բենջամին Ֆրանկլինի որոշ թեզիսներ, որոնցից երկու հիմնական բան է առանձնացնում։ Մեկը վարկունակ բարեխիղճ մարդու տիպարն է, այսինքն սա կապիտալիստին բնորոշ առանցքային առաջին հատկությունն է, քո վարկը, հեղինակությունը, նաև բարի երկրորդ իմաստով վարկ վերցնելու, ստանալու իմաստով, այսինքն այս դեպքում երկու իմաստն էլ կարծես զուգակցվել են, վարկը որպես հեղինակություն, վստահելիություն և նաև այդ հատկության շնորհիվ ներդրումներ, կապիտալ ներգրավելու ունակությունը։ Եվ երկրորդը սեփական կապիտալի մեծացման պարտականությունը։ Այս երկուսն է, որ բնորոշ է կապիտալիզմի ոգուն։ Ավանդական ոճի ձեռնարկատեր էր, այս հասկացությունն էլ է օգտագործում, էլի կապիտալիստներ են, բայց էական տարբերություն կա, որովհետև այս մարդիկ իրենք ապրում են ավելի հանգիստ կենցաղով, ավանդական եղանակներով են շփվում իրենց սպառողների հետ, իրենց աշխատողների հետ, և նաև նկարագրում է այսպես տիպիկ առորյան նման ավանդական ոճի ձեռնարկատերերի, ասելով, որ օրվա ավարտը սովորաբար, ասենք, գարեջրատանն էին անցկացնում կամ ինչ-որ ընտանեկան հանգիստ հավաքույտներով։ Մինչդեռ նոր սերնդի արդեն հենց կապիտալիզմի ոգին կրող ձեռնարկատերերը գալիս են և մտնում են արդեն դաժան մրցակցության մեջ, որտեղ ամեն ինչ հիմնում են կրկին ռացիոնալ հաշվարկի վրա, արդեն զգայական և զգացմունքային տարրերը, տնտեսության ներսում աշխատողների հետ շփումը, մրցակիցների հանդեպ վերաբերմունքը դառնում է շատ ավելի մրցակցային և դաժան և հիմնված ռացիոնալ հաշվարկի վրա։ Հենց սա էլ կապիտալիզմի ոգին է, որով տարբերվում է ավանդական ոճի կապիտալիստներից կամ ձեռներեցներից։ Վեբերը ցույց է տալիս, որ հենց կալվինականությունն է, բողոքականության այս թևն է, որ բերել է կապիտալիզմի ոգու ձևավորմանը, և հենց կալվինականության մեջ է, որ նախասահմանվածության ուսմունքն է գործում։ Ինչ է սա նշանակում, որ Աստված մարդկանց մի մասին տալիս է երանություն, հավերժական կյանք, սրանք ընտրյալներն են, և մարդկանց մի մասը արդեն իսկ Աստծո կայացրած որոշմամբ, այսպես ասած, անեծքի տակ են կամ զրկված են Աստծո ողորմածությունից։ Եվ մարդը երբեք չի կարող է միանալ, թե ինքը որ խմբին է պատկանում։ Սրանից բխում է արդեն մասնագիտական կոչման և մասնագիտական աշխատանքի գաղափարը։ Եթե դու չգիտես, թե
ինչ ես նախասահմանված քո համար, եւ նաեւ չես կարող հասնել այդ երանությանը, շահել Աստծո ողորմածությունը, քեզ մնում է միայն կատարել քո կոչ, իրագործել քո կոչումը, կատարել քո մասնագիտական աշխատանքը, ինչը Աստծուն փառավորելու լավագույն միջոցն է։ Եվ սա բողոքականության ու էլի հատկապես կալվինականության թևին բնորոշ հիմնական բանն է, որ ինչու որ հնարավոր չէ այդ երանության արժանանալ, քանի որ եկեղեցին չի կարող լինել այդ միջնորդի դերում, չի կարող մեղքերին թողություն տալ, սուրբ խորհուրդները նույնպես, եւ նաեւ աստիճանաբար խոստովանության դերն է դուրս գալիս։ Կաթոլիկության մեջ նաեւ այս հետաքրքիր զուգահեռը կարելի է տանել, խոստովանության ինստիտուտը շատ կարևոր դեր ուներ մեղքերի թողություն, խորհուրդների կատարում եւ դրա միջոցով էլի լարվածության լիցքաթափում, համոզվածության ձևավորում, որ մարդը մեղքերի թողություն ստացավ եւ այլն, արժանացավ ներմանը, ողորմածությանը, եւ սրան հակառակ բողոքականությունը, որ ասում է, որ այդ ամեն ինչը չի գործում, այսինքն դու չես կարող այս եղանակներով շահել կրկին Աստծո արքայությունը, երանությունը, ավերժական կյանքը եւ այլն։ Եվ ընդհանուր առմամբ բողոքականությանը, հատկապես կալվինականությանը բնորոշ է դառնում մարդու միայնության զգացում, այսինքն մարդը ի սկզբանե միայնակ է, ներքուստ խորը միայնության զգացում ունի եւ միայնակ պետք է անցնի իր ճանապարհը դեպի իր ճակատագիրը, որը էլի անորոշ է։ Սա մեր իմացած այդ ավանդական ճգնավորությունը չի, որը աշխարից փախչում է։ Սա արդեն ճգնավորություն է հենց աշխարի մեջ։ Ինչ ճգնավորություն, ինչ ենք սրատակ հասկանում, սա սթափ արթուն գիտակից կյանքն է, ռացիոնալ կյանքն է, որը մերժում է վայելքները, տարբեր տեսակի հաճույքները, սպառումը, շքեղությունը, եւ դրանով նաեւ նպաստում է կապիտալիզմին, արդեն մի այլ կողմից սեփականության կուտակմանն է նպաստում։ Եթե դու քո վաստակած էլ չես վատնում տարբեր վայելքների վրա, աստիճանաբար կուտակվում է եւ դառնում է կապիտալ, որի դերը էլի հավելյալ եկամուտ ու հավելյալ սեփականություն բերելն է իր հերթին։ Վեբերը, ոնց որ նշեցի, հայտնի է նաեւ բազմաթիվ սոցիոլոգիական տեսությունների եւ հասկացությունների մշակմամբ։ Դրանցից մեկը հասկացող սոցիոլոգիան է։ Ինչ ենք հասկանում սրատակ, որ սոցիոլոգիայի մեթոդը տեսնում է մեկնաբանության, մարդու անհատի կողմից իր կատարած գործողության հիմքում ընկած նպատակների եւ իմաստների բացահայտման մեջ։ Այսինքն սա այն սոցիոլոգիան է, որը կարիք ունի անընդհատ հարց տալու, թե մարդը ինչ է տես, ինչ իմաստ է դնում իր գործողության մեջ, ինչ նպատակ է դնում։ Բայց Վեբերը այս գիրքը ամբողջությամբ կարծես հակառակ կողմին է միայն անդրադառնում, կրոնական տեքստերին, դրանց տարբեր մեկնաբանություններին, հիմնականում աստվածաբանների կողմից, Լյութերի, Կալվինի, անգլիացի Ռիչարդ Բաքստերի եւ այլն, բազմաթիվ անուններ կան, եւ ամբողջ գիրքը կամ մեծ մասը հենց այս տեքստերի վերլուծությունն է։ Բայց հակառակ կողմը, թե ի վերջո այդ ձեռնարկատերերը այդ նոր սերնդի կապիտալիզմի ոգով տոգորված իրական կապիտալիստները կամ առաջին կապիտալիստները ինչպես են մեկնաբանել այս տեքստերը, ինչ իմաստ են դրել դրանց մեջ, ինչպես են բերել եւ իրենց կյանքում իրացրել, սա չկա։ Այսինքն մենք գործ ունենք իրականում տեքստերի մեկնաբանության ու վերլուծության հետ, բայց պակասում է մի կարևոր օղակ, որ հասկանանք, թե ի վերջո այս ամեն ինչը ինչ ազդեցություն է ունեցել մարդկանց իրական արժեքների, պատկերացումների եւ գործողությունների վրա։ Միգուցե այն դրույթն է անկած հիմքում, որ քանի որ այդ ժամանակաշրջանում կրոնական գիտակցությունն էր տիրապետողը, կարող ենք ենթադրել, որ այն ակնհայտ բաններ ընդունվում, որ դրանք մարդկանց կյանքը կարգավորող տեքստեր էին եւ այլ բան, այլ ճշմարտություններ կամ այլ մեկնաբանություններ կարծես չէին էլ կարող լինել։ Այսինքն ուղիղ կապ էր առաջարկվում տեքստի եւ իրականության միջեւ, ինչը իմ կարծիքով
հիմնական հակասություններից մեկն է կամ թույլ տեղերից մեկն է ու նաև հակասում է հենց հասկացող սոցիոլոգիայի մեթոդին։ Բայց հստակ է նաև, որ կապիտալիզմի զարգացումը եւ Միացյալ Նահանգներում եւ Հյուսիսում, հատկապես Եվրոպայի էապես կապված է այդ բողոքական շարժումների հետ։ Այստեղ օրինակ կալվինականության մասին դու նշեցիր։ Կալվինականությունը եղել այն հավատը, հանուն որի կապիտալիստական ամենազարգացած մշակութային երկրներում, Նիդերլանդներում, Անգլիայում, Ֆրանսիայում 16-ից 17-րդ դարերում մղվել է ամենադաժան քաղաքական մշակութային պայքար, որին այդ իսկ պատճառով առաջինն ենք անդրադառնում։ Կալվինականության ամենահատկանշական դոգման այն ժամանակ համարվել է եւ ընդհանուր առմամբ այսօր էլ համարվում է ընտրյալության մասին ուսմունքը, այդ նույն նախասահման ուրեմն ուսմունքն է։ Եվ առաջին այսպես թվում է հակասություն կա նախասահմանվածության ու ընտրյալության միջև, բայց այդ կապը նաև Վեբերը հետարքիր ձևով ցույց է տալիս։ Նախասահմանվածությունը այդ ճակատագրի անորոշությունն է, այն որ դու չես կարող իմանալ, դա անփոփոխելի է եւ այլն, բայց ընտրյալությունը այդ ներքին համոզմունքն է ու մասնագիտական կոչումը պարտքը կատարել է ամենօրյա աշխատանք բարեխիղճ ձևով կատարելը, հենց նպաստում է սեփական ընտրյալության համոզմունքի ձևավորմանը։ Այսինքն դու եթե այսպես պարզ ասած լավ աշխատող ես, լավ բիզնեսմեն ես, ձեռնարկատեր ես, այդ նշանակում է մեծ հավանականությամբ, որ դու աստծո ընտրյալն ես, դու ինքդ քո գործերով պիտի ձևավորես քո մեջ այդ համոզմունքը, որ դու ունես այդ կոչումը ու դու լավ ես կատարում այդ կոչումը։ Թարգմանության ժամանակ ամենամեծ դժվարություններից մեկը նաև հասկացությունների թարգմանություններ, եւ պետք է ասեմ, որ շատ հասկացություններ մեր հայերենում, հատկապես առաքելական, մեր հայ առաքելական եկեղեցու կրոնական, ուրեմն տարբեր, ուրեմն աստվածաբանական տեքստերում շատ դժվար էր գտնել, եւ ավելի շատ նաև հենց Մխիթարյան եւ տարբեր ուրիշ ուրեմն հոսանքների գրվածքներում կարելի էր որոշ բացատրություններ կամ աներ գտնել, բայց միևնույնն է որոշ հարցերում շատ բարդ է եղել ընտրել այս կամ այն հասկացությունը, թե ինչպես է պետք դա թարգմանել, հա, այդ նույն ընտրյալության, նախասահմանման եւ մնացածի առումով ստեղ ցույց է տալիս, որ շատ յուրահատուկ սպեցիֆիկ բառապաշար կա նաև, եւ ինչքանով է նաև այս ամեն ինչը կապված սոցիալական դոկտրինի հետ, հա, այդ կրոնի, եւ ինչքանով մեզ մոտ օրինակ կտրված է այդ տեքստերը տնտեսական կյանքից միգուցե, չգիտեմ։ Հա, եկեղեցու դեպքում դժվար է իրականում սոցիալական դոկտրինը առանձնացնել, որովհետեւ լրիվ այլ գործառույթներ է կատարում ու այլ օրակարգ ունի եկեղեցին հիմա էլ նախկինում էլ, ի տարբերություն նույն կաթոլիկ եկեղեցու կամ բողոքական եկեղեցին, որտեղ որոնք անընդհատ աշխարհի հետ այդ հարաբերության մեջ են ու հենց այդ բարեպաշտության բանն են նաև առաջ քաշում։ Օրինակ պուրիտանիզմը, որը պուրիտանությունը մաքրակրոնությունն է, շատ ուղիղ կապ ունի ամենօրյա կյանքի հետ, թե դու ինչպիսին պիտի լինես որպես մարդ, ինչ առաքինություններ պետք է ունենաս եւ այլն, բայց ինչը հայ եկեղեցու դեպքում շեշտված չի, չգիտեմ, եկեղեցին ինչ որ ազգային հարցեր է դնում կամ ընդհանուրի, այսպես ասած, փրկության եւ այլն, բայց անհատի կյանքը, տնտեսությունը եւ այլ հարցերը բանի։ Վեբերը մշակույթի գործոնը նշում է այս վերլուծությունների մեջ, թե միայն կրոննա համարում որպես ազդող գործոն։ Վեբերի մոտ հստակա, որ կա բողոքականությունը, կա կրոնի գործոնը ու այն մեկնաբանությունը ու այն մթնոլորտը, որ այս գրքում կա, կարծես հուշում է, որ սրանք կրոնը, կրոնական գիտակցությունը կարծես այս ունիվերսալ ամբողջական այդ տիեզերքն է, դրանից դուրս այլ բաներ չկան, այսինքն այն ինչը որ մենք անվանում ենք մշակույթ, արժեք եւ այլն, ուղիղ կապվում է կրոնական տեքստերի ու գիտակցության հետ, այլ մշակույթ չի քննարկվում դրանից զատ,
ու նաև չի քննարկում միգուցե այն պատճառը, որ նույնացվում է ու համարվում է, որ սա է դոմինանտ մշակույթ, հենց կրոնական մշակույթն է, կրոնական տեքստերից եկող արժեքներն են մեզ հետաքրող մշակույթը, ուրիշ մշակույթ մեզ սովոր իմաստով չի քննարկվում։ Գալով այդ կարգապահությանը եւ տնտեսական զարգացմանը, այդ հարավը հետ էր մնում։ Հիմա եթե դուք նայեք, հիմա ամենաուժեղ տնտեսական ռեգիոնները դա հարավային գերմանական ռեգիոններն են, որովհետեւ այդ բողոքական մշակույթը դարձել է արդեն համագերմանական բան եւ հյուսիսը դա ունի ավելի աղքատա, քան հարավը։ Ուզում եմ ասեմ, այս բանը անընդհատ կա, բայց ես ճիշտ ասած տեսնում եմ, որ մշակույթը մի առանձին բան չի, որ ուղղակի դուրս է թողնվել, այսինքն ամեն ինչ հենց մշակույթի սոցիո-մշակութային երևույթների մասին։ Նույնացնում, կարող ենք ասել, նույնացնում է կրոնը հենց որպես մշակույթի հիմնական դոմինանտ տար։ Կարծես այլ մշակույթ չկա կամ չի քննարկում կրոնից դուրս։ Կրոնը այդ ամբողջակ մարդու կյանքը կարգավորող աշխարհայացքն է, գաղափարախոսությունն է, ամեն ինչն է։ Ինչ էլ խոսենք մշակույթի մասին, էլի գնում ենք ու անդրադառնում ենք ինչ-որ տեքստերի, աստվածաբանների, մեկնություններին եւ այլն։ Քանի որ Վահրամը խոսեց նաեւ Գերմանիայի մասին, մի կարևոր բան էլ, որ ամեն դեպքում այս աշխատանքը ավելի պատմական պատմագիտական նշանակություն ունի հիմա եւ Վեբերն էլ է դրա մասին նշում, որ սրանք այդ ազդակներն են, որ նպաստել են կապիտալիզմի ձևավորմանը, բայց հետագա զարգացման համար շատ դրույթներ, որ նպաստել էին ի սկզբանե, հակասում էին կապիտալիզմի շահերին, օրինակ նույն սպառումը։ Սպառման զսպումը կարևոր էր, որ ձևավորվի կապիտալիստը եւ իր սեփականությունը, իր կապիտալը, բայց հետո, երբ որ ժամանակակից կապիտալիզմը հատկապես հիմնված է սպառման վրա, անընդհատ խթանում է, սպառում ապրանքների, ծառայությունների, հակառակը արդեն լայն ժողովրդական զանգվածների համար սպառումը պիտի խրախուսվի եւ ոչ թե հակառակը։ Այսինքն հիմա մենք ապրում ենք լրիվ այլ աշխարհում, որտեղ կապիտալիզմը հենց ինքը կրոնի նաեւ դերը ունի, իրենով լցրել ամեն ինչ ու այլ առանձին կրոնի հիմնավորման կարիքը մենք չունենք։ Արդյոք գրքում հիշատակվում են այլ արտադրայեղանակները, թե ասենք խոսքը կապիտալիզմի մի ձևից մյուսին անցնելու մասին է, եթե ճշգրտեմ ավելի կոնկրետ, ֆյոդալական արտադրայեղանակ, պրիմիտիվ արտադրայեղանակ կամ նույն ասիական ձևը, որտեվ երբ որ խոսում ենք Չինաստանի մասին, այնտեղ իշխում էր ասիական տրամաբանություն, ասիական ձևը, հա, սեփականության եւ այլն եւ այլն, որ բավական կոպիտ է թվում, ուղակի հենց նենց այնտեղ կապիտալիզմի բաներ սերմեր փնտրելը։ Արտադրա եղանակներ մասին երևի նշվում է հենց այնքանը, ինչը որ քո խոսքում էլ ասացի, այսինքն ընդհանուր գծերով նկարագրվում է, որ կապիտալիստական հարաբերությունները, կապիտալիզմի տարերը եղել են նաև մինչև բողոքականությունը, նաև այլ ավելի հնագույն շրջանում է Եգիպտոս, Բաբելոն, Չինաստան, Հնդկաստան եւ այլն։ Բայց դրանք խորությամբ չեն քննվում այս աշխատանքի մեջ։ Ուղղակի նշվում է, որ դրանց էական տարբերությունը, դրանց ոնց որ ասեցի, սպեկուլյատիվ բնույթներ, այսինքն հույսը դնել օրինակ բախտի վրա, հաջողության վրա, արկածախնդիր օրինակ արշավների վրա, անել գնալ, ենթադրենք ինչ որ արշավների, հույս ունենալով դրա միջոցով ինչ որ բան ձեռք բերել կամ հաջողության վրա հույսը դնելով, եւ մյուսը բռնի եղանակները նաեւ, որոնք արդեն արևմտյան կապիտալիզմում չկային, այսինքն հենց կապիտալիզմի ոգում բնորոշ է այս բարեխիղճ օրենքը պահելով, չխախտելով եւ խաղաղ եղանակով արտադրության կազմակերպումը եւ ազատ աշխատանքի, ես էլ մյուս տարը, ոչ թե օրինակ քո կալվածքում գտնվող, ասենք օրինակ ճորտերի կամ ստրուկների աշխատանքը շահագործելով, այլ ազատ մարդկանց աշխատանքը ռացիոնալ ձևով կազմակերպելը։
կապիտալիզմ բառը որպես այդպեսին ես գրքում չեմ հիշում։ Եվ Վեբերը այդ խնդիրն էլ իր առջև չէր դրել, որ սահմանի կամ մեկնաբանի, թե ինչա կապիտալիզմը։ Վեբերին հետաքրքրում է կապիտալիզմի ոգին, էթիկան, էությունը։ Հիմա օրինակ ասենք այս քիչ հանդիպող մեկնաբանություններից մեկը, կապիտալիզմի ոգին այն մտածելակերպն է, որին հատուկ է մասնագիտության մեջ լեգիտիմ շահույթի սիստեմատիկ եւ ռացիոնալ ձգտումը։ Էլի ավանդական ոճի ձեռներեսներից տարբերության մասին, որ խոսում է, օրինակ ասում է, որ այդ ավանդական ձեռնարկատերերի էթիկայի հիմքում ինչն էր ընկած, ավանդական ապրելակերպը, շահույթի ավանդական չափը, այսինքն համարում են, որ բավարարված են այս շահույթով, ավելին չեն ձգտում, չեն ուզում ավել, ասում են ավելավ ես հանգստանամ այդ իմ ազատ ժամանակ։ Սա էլի կապիտալիստ է, բայց ըստ Վեբերի ոչ են իրական կապիտալիզմը կամ կապիտալիզմի ոգու կրողը չէ, եթե նախընտրում է հանգիստ ապրելակերպը։ Հիացական ավելի շատ նաև բաներ կա եւ քննադատական էլ կա, բայց դա քիչ է շատ։ Այդ առումով, այսինքն այդ ավանդույթի մեջ չի արտադրա հարաբերություններին այդ տեսանկյունից չի անդրադառնում, ինչ տեսանկյունից, որ Մարքսն էր անդրադառնում։ Ասել, որ Բաբելոնում կարող է կապիտալիզմի ոգի լինի, երբ որ կապիտալիզմի հետ չկար, այսինքն։ Չէ, նման ընդդում չի անում, որ կապիտալիզմ, ասում է, կային կապիտալիստներ, միշտ եղել են, շահույթի ձգտումը միշտ եղել է, ձեռնարկատերեր միշտ եղել են, բայց դրանք եղել են ոչ ռացիոնալ, ոչ հաշվարկի վրա հիմնված, ոչ կուտակող ու ավելացնող եւ այլն, այն ինչը որ ինչի մասին խոսում ենք։ Իսկ իրական ոգին, ինչը որ հենց համարում է կապիտալիզմի միջուկը, ձևավորվել է արդեն այս նոր սերնդի մոտ բողոքականության ազդեցությամբ։ Մարքսի մասին, քանի որ խոսեցինք, հեգնակ առանց անունը տալու հեգնական բան ունի, անդրադարձ ունի Մարքսին, ասում է, որ վերնաշենք այս բառնա օգտագործում, որ հուշում է, որ Մարքսի մասին է խոսքը, ասում է, որ այդ տարածված այդ թյուր պատկերացումն է, որ մատերիալիստական հիմքի վրա է ձևավորվում այս գիտակցական վերնաշենքն ու գաղափարները։ Վեբերի մոտ լրիվ հակադիր մոտեցումն է։ Գաղափարներն ու արժեքներն ու այդ էթիկան են, որ ձևավորում են մատերիալիստական հենքը, ու ասում է, որ չի լինում այնպես, որ լինի այդ մատերիալիստական հիմքը ու առաջանա կապիտալիզմի ոգին։ Հակառակը, որտեղ ձևավորվում է այդ կապիտալիզմի ոգին, փողը ու շահույթը ու գալիս են, կպնում են դրան։ Այսինքն այդ հիմքի վրա է գալիս, ոչ թե հակառակը։ Մի խոսքով, որտեղ կա էթիկան, ոգին, այնտեղ շատ արագ միջոցները հայտնվում են, փողը հայտնվում է։ Բարև ձեզ, կուզենայի մի հարց տալ, արդյոք կարելի է համարել, որ Հայաստանում կամ հայաբնակ շրջաններում կապիտալիզմը այդքան շատ չզարգացավ առաքելական եկեղեցու արկայության ու բողոքականության բացակայության պատճառով շնորհիվ, ու կխնդրեի ձեր կողմից ավելացնել այն մշակութային պատճառները, որի միջոցով կապիտալիզմը այդքան բուրըն չզարգացավ, ինչպես ձեր նշված հյուսիսային Եվրոպայում։ Այդ առումով ամենա օգտակար գրականությունը դա Լեո Ընթերցելն է, որը Խոճական կապիտալում շատ լավ նկարագրում է մանրամասն այդ սոցիալ մշակութային երևույթները, կապիտալի ձևավորումը, դրա գործոն դառնալը տարբեր իմպերիաների, ուրեմն շահերի առանցքում։ Բայց ձեր ասածը կարելի է ինչ-որ առումով հնարավոր համարել, քանի որ մենք տեսնում ենք, որ եղել են տարբեր հոսանքներ կրոնական, հայկական, նույն Մխիթարյանները կամ կաթոլիկ այլ ուրեմն դրսևորումներ եւ նաեւ ավետարանական ուրեմն խմբերը մինչեւ վերջերս, որոնք որոշակի տարբերվող տնտեսական վարք են ցուցաբերում։ Չգիտեմ, այսօր էլ որ դուք տեսնեք Հայաստանի հյուսիսային շրջաններում տարբեր համայնքների ուրեմն տնտեսական կյանքը, ես կարծում եմ, որ մանրամասը երևի ուսումնասիրված չի, բայց տարբերություններ կարելի է գտնել որոշակի առումով։ Ինձ թվում է գլխավոր խնդիրը նույնիսկ ոչ թե այդ կապիտալիզմի կամ կապիտալիստական հարաբերությունների վրա
եկեղեցու ազդեցության հարցն, այլ ի սկզբանե ինչ կապ կա հայ եկեղեցու, ասենք, դոգմատիկայի ուսմունքի ու հասարակական կյանքի միջև, արդյոք ընդհանրապես եկեղեցին նման խնդիր իր առջև դրելա, թե չէ, կամ ընդհանրապես կյանքում, հայության կյանքում ինչ նշանակություն ու դեր է ունեցել։ Մեր մոտ կարծես շատ էական է տարբերություն։ Իհարկե, էլի ուսումնասիրության առարկա է, սուղակի ինչ-որ սենց ընկալման պատկերացումներն եմ իմ ասում։ Եվրոպայում տեսնում ենք, որ այդ կրոնական գիտակցությունը, վարքը շատ ավելի արմատական ու կյանքի մեջ սենց խրված բնույթ ունի։ Այդ վանական միաբանությունները, մարդիկ, երբ որ առանձնանում էին, հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ իրենց կյանքը նվիրում են ինչ-որ մի գաղափարի արդարացմանը, քարոզելուն և այլն, հայության մեջ մենք այդպիսի բաներ չենք տեսնում, այսինքն հենց ինքնին գաղափարի համար ինչ-որ բան անելը կարծես այնպես տարածված ինչ-որ մի վարքի ձև չի, ավելի տարածված եղել միգուցե գոյատևման փիլիսոփայությունը, վարքը, որը հիմա էլ ակտուալ է, այսինքն խնդիրը ավելի խորքային է, կապիտալիզմը չի հարցը, հարցը այն է, թե խոսքը, գաղափարը, արժեքը ինչ կապ ու ազդեցություն ունի մարդկանց ամենօրյա կյանքի վրա։ Մեր դեպքում ոնց որ է թույլ այդ կապը։ Այսինքն պետք է երևի մանրամասն ուսումնասիրել հայ եկեղեցու սոցիալական դոգմատիկան, շատ լավ ուսումնասիրել, որտեղ դրան անդրադարձ քիչ կա, եւ օրինակ հասկանալ ինչ նկատի ուներ Լեոն Արաքսյան միջավայրը ասելով, ինչի օրինակ այդ կապիտալի զարգացումը չի հանգեցնել այդպիսի պետականա ստեղծ բուրժուազիայի ձևավորման հայկական միջավայրում, ոնց որ դա եղել է, ասենք, այլուր, եւ դա հետաքրքիր հարցեր կան։ Մյուս խնդիրը, որ տեսնում եմ կոնկրետ Վեբերի, ոնց որ լոկալ ինքը շատ լավ հետազոտություն արել ուսումնասիրել է, բայց իմոց զգացումը, ոնց որ ինքը ուզեցել է չտեսնի այն ագրեսիվ ethno cleansing կոչվածը, որը կոլոնիալիզմի ժամանակ եղել է Ամերիկայի մեր բարապաշարով ասած հայտնագործման, հայտնաբերման ժամանակ, բայց Ամերիկան միշտ եղել է, Ամերիկան չեն հայտնագործել, ոնց որ իմոց զգացում է, որ այս մարդը փորձել է, գիտնական մտածողը փորձել է մեկ ուրիշ շունչ տա, մեկ ուրիշ տեսանկյունից նայի կապիտալիզմին, կարևորի կապիտալիզմը, բայց չտեսնելու տա այն հիմնային պատճառները, որի շնորհիվ Եվրոպայում կուտակվել է հսկական կապիտալ։ Ու այսօր, եթե օրինակ մենք մտնենք Եվրոպայի ամենամեծ քաղաքների ամենամեծ թանգարանները, իրանց մոտ սենց թալանը ակնհայտ է, հենց մշակութային առումով, շատ մշակութային կարևոր բաներ գտնվում են այդ թանգարաններում, ոնց որ ակնհայտ է, էլի, թալան է եղել բարի բուն իմաստով։ Այս տեսանկյունից նաև համաձայն չեմ, որ նշում է, որ միայն Ասիային բնորոշ է եղել սպեկուլյատիվ թալանը, Եվրոպային շատ-շատ ավելի բնորոշ է եղել, ու այն հարցը, թե ինչու է հյուսիսում զարգացել, որովհետև վիկինգներ են առաջիններն էին, որ թալանում էին ու կոլոնիաններ էին դարձնում ու ստրկություն էին, օրինակ սլավոներին սլեյվ էին դարձնում, այդտեղից էլ այդ անունը եկավ։ Այս մի քիչ սենց այս կիսատության զգացումը եկավ այդտեղից, որ շատ ավելի կուզենայի այս քննադատ կողմն այլ։ Շնորհակալություն, այդ քննադատությանը հետ կարելի է համաձայնել, ուղղակի հարց այն է, որ Վեբերը իր առջև այդպիսի խնդիր չի դրել այս հետազոտությունը անելու համար։ Էլի հիշեցնեմ, որ խնդիրը ոչ թե կապիտալիզմն է Վեբերի մոտ, էլի այդ բառը ես իսկապես չեմ հիշում, որ գրքում հանդիպած լինեմ, հենց կապիտալիզմ բառը, եթե ճիշտ եմ հիշում, չէլ հանդիպում։ Խնդիրը կապիտալիզմի ոգու ուսումնասիրությունն է, ինչպես է առաջացել այդ ոգին։ Այն ինչ որ նշում եք, որ օրինակ սպեկուլյատիվ միջոցներով հարստության կուտակում Եվրոպայում, այլ երկրներից գաղութատիրության միջոցով եւ այլն, իհարկե այդ ամենը կարող է լինել, բայց դա իրեն հետաքրքրող հարցերից չի, որովհետեւ այդ հարստությունը կարող էր կուտակվել, հետո վատնվել, ֆրագմենտար ձևով ծրվել, ասենք ժառանգների միջև եւ այլն։ Հիմա Վեբերին հետաքրքրում էր հետեւյալը. ո՞նց առաջացան մարդիկ, ովքեր այս ոգու կրողն էին, այսինքն սթափ էին, ռացիոնալ էին, ճգնակյաց էին, ոնց որ հիմա ասենք ժամանակակից Ցուկերբերգը կամ նմանները, քիչ էին քնում, շատ էին աշխատում, ձգտում էին բազմապատկել ունեցածը, ռացիոնալ ու սթափ էին վարում իրենց տնտեսությունը, սա է հետաքրքրում, այս մարդկանց որպես ինչ-որ էթիկա կրող մարդկանց խմբի ձևավորումը։ Թե հիմա հիմքերը, որոնք էին կար նախապես կուտակված, կապիտալ, դա անարդարության միջոցով էր, ստրուկների միջոցով էր, հա, բայց դա ուղղակի շրջանակից դուրս է ուսումնասիրության։
Դուք շատ ճիշտ եք ասում, բայց այդտեղ ոչ մի բան չկա, այսինքն ինքը ուղղակի չի անդրադառնում այդ հարցին, ոնց որ ձախական ավանդույթի ուրեմն սոցիոլոգներն ու փիլիսոփաները, քաղաքագետները, եւ որ կապիտալիստական կենտրոնների ձևավորումը տեղի է ունեցել արևելքի շահագործման արդյունքում, դա հայտնի փաստ է, այդտեղ ոչ մեկ չի էլ շխտում դա։ Այստեղ ուղղակի, ինչպես Ավետիկ ասաց, հարցը ավելի շատ կապիտալիզմի որոշակի վարքականոնի մշակույթի ձևավորման աղբյուրների մասին է, թե ինչպես է դա եկել, ոնց են ձևավորվել ձեռնարկությունները, հաշվապահական հաշվառումը, կանոնակարգված մոտեցումները իրավունքի, տնտեսության մեջ եւ այլն եւ այլն։